Ամեն ինչ աշխարհում ունի իր երկու կողմը, մեկի համար սա լավ է, մյուսի քշել է հողմը, քեզ կթվա գովում ենք, թե չլսես մյուս կողը, մեկը ստեղ շատ բարի է, իսկ մյուսը լրիվ չոր կողա, Հակառակ կողմ, Հակառակ կողմ, Հակառակ կողմ, թե ուզում ես սա հասկանալ, նայի Հակառակ կողմը. Ողջույն սիրելի ընկերներ, մենք մեկնարկում ենք նոր նախագիծ, որի անվանումն է Հակառակ կողմ։ Յուրաքանչյուր հաղորդման ընթացքում մենք քննարկելու ենք շատերիս հայտնի երևույթներ, իրադարձություններ, մարդկանց եւ ուսումնասիրելու ենք դրանց թե դրական եւ թե բացասական կողմերը։ Օրինակ այսօր խոսելու ենք աշխարհի ամենահայտնի սոցիալական կայքերից մեկի մասին, որի անունն է TikTok։ Բայց TikTok-ը ոչ մի բացասական կողմ չունի։ Հակառակը դրական էներգիա է հաղորդում ուրախ լիցքեր։ Մարիամ ջան, իսկ դու գիտես, որ այդ նույն TikTok-ը առաջացնում է կախվածություն եւ հոգեկան շեղումներ։ Ձյուր ջան, հոգեկան շեղում ունես դու, որ TikTok-ի մասին բացասական կոմենթ ես անում։ Առհասարակ չի կարա իրանից վտանգ ներկայացնող ինչ-որ պլատֆորմ ունենա 3.5 միլիարդ ներբեռնում։ Ինձ այդ թվերը չեն զարմացնում, որովհետեւ դու ու քո նման TikTok-յան զոմբիները օրեցօր աճում են երկրաչափական պրոգրեսիայով։ Լավ, արի չկրվենք, դու մնա քո արտակլասնիկի մակարդակին, ես էլ իմ TikTok-ի։ Մի խոսքով, այսօր խոսելու ենք TikTok-ի մասին։ TikTok-ը հայտնի դառնալու բացառիկ հնարավորություն է։ Տասնյակ հազարավոր երգիչներ, դերասաններ, հաղորդավարներ, բլոգերներ հայտնի են դարձել հենց TikTok-ի շնորհիվ։ Բացի այդ, TikTok-ը օգնում է բացահայտել տաղանդը եւ ինքնադրսեւորվել։ Լավագույն օրինակներից մեկը իտալացի երիտասարդ Խաբի Լեյմն է, ով մինչեւ 2020 թվականը աշխատում էր որպես ծրագրային կառավարման մեքենաների օպերատոր։ COVID-19-ի սահմանափակումների պատճառով 20-ամյա տղան կորցնում է աշխատանքը եւ սկսում է իր TikTok-յան հրապարակումները։ Ահա այս հումորային կոնտենտի շնորհիվ Խաբի Լեյմն այսօր ունի գրեթե 160 միլիոն հետևորդ եւ համարվում է աշխարհի ամենահայտնի բլոգերներից մեկը։ Սա շատ լավ օրինակ է այն բանի մասին, որ երբեք պետք չէ հանձնվել։ Եվ եթե դուք ձեզ համարում եք հետաքրքիր մարդ եւ շնորհալի, ապա TikTok-ը հենց ձեզ համար է։ TikTok-ը առաջացնում է կախվածություն։ Բազմաթիվ հետազոտություններ ցույց են տվել, որ TikTok-ում չափից շատ ժամանակ անցկացնող մարդկանց մոտ առաջանում է ինքնագնահատականի անկում, սոցիալական ֆոբիա եւ անտարբերություն շրջակա միջավայրի հանդեպ։ Մասնագետներն այս երևույթն անվանում են TikTok կախվածություն։ Ինչու է առաջանում TikTok կախվածություն։ Ի տարբերություն այլ սոցիալական կայքերի, TikTok-ը հնարավորություն չի տալիս ընտրել վիդեոհոլովակ։ Համակարգն աշխատում է այնպես, որ քեզ համար բաժնում հոլովակները հաջորդում են իրար կայծակնային արագությամբ, եւ շատ կարճ ժամանակահատվածում հսկայական ինֆորմացիա է փոխանցվում մարդու ուղեղին։ Մի խոսքով, եթե չեք ցանկանում նմանվել այս մարդուն կամ այս մարդուն կամ Աստվածջանի այս մարդուն, ապա ժամանակն է կտրվել TikTok-ից։ TikTok-ի հետ դու միշտ տրենդի մեջ ես եւ ժամանակակից։ Վերջին տարիների նորաձևությունը փոխվում է ոչ թե ամիսների, այլ օրերի ընթացքում։ Եվ եթե դու գերիտասարդ եք եւ ցանկանում եք միշտ ձեր ձեռքը պահել ժամանակի զարգերակի վրա, ապա ստիպված եք լինել TikTok-ում։ Ուշագրավն այն է, որ TikTok-ը հենց ինքն է ստեղծում տրենդ, որը վիրուսային ձևով տարածվում է նաեւ այլ սոցիալական պլատֆորմերում։ Եթե ձեզ ծանոթ էին այս հոլովակները, ապա ես շնորհավորում եմ ձեզ։ Դուք քայլում եք ժամանակին համընթաց եւ երբեք հետ չեք մնա տրենդներից։ Իսկ եթե այս հոլովակները ձեզ ոչինչ չասացին, ապա ժամանակն է ներբեռնել TikTok։ Անթույլատրելի կոնտենտ երեխաների համար։ 2023 թվականին TikTok-ի օգտատերերի թիվը հատեց 1 միլիարդը, որի 50%-ից ավելին 13-ից 17 տարեկան դեռահասներ են։ Ի տարբերություն այլ սոցիալական կայքերի, TikTok-ում հոլովակները չեն խմբագրվում եւ չեն անցնում 18+ ֆիլտրացիա։ Ոստի շատ հավանական է, որ երեխան TikTok-ում կարող է հանդիպել անթույլատրելի կոնտենտի։ Սիրելի ծնողներ, եթե ցանկանում եք, որ ձեր երեխաները վայելեն մանկությունը ժամանակից շուտ մեծանալու փոխարեն, կտրեք նրանց TikTok-ից։ TikTok-ը հեռացնում է սթրեսը։ Մեր օրերում սթրեսի մակարդակը հասել է իր գագաթնակետին, եւ եթե մենք դրան ուշադրություն չդարձնենք, ապա այն կարող է դառնալ քրոնիկ երևույթ, ինչի հետևանքով իհարկե կարող է լինել իմունիտետի անկում եւ նույնիսկ վաղաժամ մահ։ Կան սթրեսի դեմ պայքարի բազմաթիվ միջոցներ, սակայն ապացուցված է, որ սթրեսի դեմ պայքարի լավագույն զենքը հումորն ու ծիծաղն է։ Բազմաթիվ հիվանդություններ բուժվում են հումորի թերապիայով, իսկ մեր օրերում հումորով լեցուն ամենամեծ պլատֆորմը համարվում է հենց TikTok-ը։ Եթե ուզում եք հաճախ շփտալ, հեռու մնալ սթրեսից եւ ինչու ոչ ստեղծել հումորային կոնտենտ, ապա ձեռքիդ միշտ պետք է ունենալ TikTok։ Իրականության կորուստ։
TikTok-ը առաջացնում է սահմանային անձնային խանգարում, որը բնութագրվում է իրականության հետ ոչ հաստատուն կապով։ Այսինքն մարդը կորցնում է իրականությունը եւ իր համար իրական կյանքը դառնում է հենց TikTok-ը։ Դա կարող է բերել դժբախտ հետևանքների։ 2021 թվականին մի ամերիկացի 18-ամյա երիտասարդ այնքան տարված է լինում TikTok-յան տրենդերով, որ ցանկանում է ստեղծել սեփական նոր զինվորական տրենդ։ Տղան թակուն վերցնում է տան ատրճանակը։ Ռոպեներ անց տան անդամները լսում են կրակոցի ձայն։ Նետվելով ձայնի ուղղությամբ տղային գտնում են մահացած։ Հոլովակի ընթացքում տղան կրակել էր ինքն իրեն, չիմանալով, որ ատրճանակը լիցքավորված է։ Ահա թե ինչ հետևանքների կարող է բերել TikTok-ի պատճառով առաջացած սահմանային անձնային խանգարում։ Մաքսիմալ օբյեկտիվ դինելու համար մենք պետք է կարողանանք յուրաքանչյուր երևույթին նայել բոլոր կողմերից։ Մենք չենք ստիպում ներբեռնել TikTok կամ ջնջել այն։ Մենք ընդամենը ձեզ ենք ցույց տալիս մեդալի երկու կողմերը։ Իսկ դուք կոմենտներում գրեք, դեմ եք արդյոք TikTok-ին թե կողմ։ Կհանդիպենք մեկ շաբաթից։ Այս է նոր տրենդ։ Արի մենակ S1 իրար է տանեն։ Խնդրում եմ, մենակ S1 իրար է տանեն։ Էս լավն է։ Thank you.